Ոստիկանապետ Վալերի Օսիպյանի կարծիքով իրականությունը չի համապատասխանում պնդումը, թե 2 օր առաջ Օլիմպավանից մարմնական վնասվածքներով հիվանդանոց տեղափոխված քաղաքացին ոչ թե ծեծվել է, այլ պատահաբար սայթաքել։ Ոստիկանության փոխանցմամբ Կողոսկրի կոտրվածքով ու այլ վնասվածքներով հիվանդանոց տեղափոխված 50-ամյա տղամարդը պատմել է, որ հուլիսի 2-ի երեկոյան Օլիմպավանում ծագած վեճից հետո իրեն հարվածել է Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը, ապա նաև նրա անվտանգության ղեկավար ու եւս մեկ անձ։ Այդուհանդերձ տուժած քաղաքացու կինը 3 լրագրողների հետ զրույցում պնդել է, որ իր ամուսինը ոչ թե ծեծվել է, այլ ընդամենը սայթաքել։ Այսօր ազատության հետ զրույցում ոստիկանապետն այս պնդման վերաբերյալ տարակուսանք կարտահայտեց։ Եթե կարելի է սայթաքել, այդպես մարմնական վնասված ստանալ, քննի չկա։ Այսինքն ամեն երրորդը հանրապետությունում կարող անման վնասվածներով մանգա։ Չեմ կարծում, որ դա իրականության համապատասխանում է։ Իսկ ոստիկանությունը պնդում է ծեծի հատկանիշները։ Առաջ օրը մենք համրագրել ենք դա, բողոքի դուժողի հայտարարությամբ հաղորդման հիմա վրա է այդ ամենը։ Այնպես չէ, որ մենք մոտավորենց դուժողն է հայտարարել, թե հետո ինչ եղավ, դուք արդեն կարող եք ինքներդ հասկանալ։ Միջադեպից հետո դիտավորությամբ մարմնական վնասվածք հասցնելու կասկածանքով ձերբակալվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի անվտանգության ծառայության պետ Էդուարդ Բաբայանը։ Ըստ իրավապահների դուժողը նաև հայտնել էր, որ Օլիմպավանում տեղի ունեցած միջադեպին ներկա է եղել նաև արտակարգ իրավիճակների նախարար Ծառուկյանի քաղաքական թիմի անդամ Հրաչ Ռոստոմյանը։ Վերջինը սակայն այսօր պնդեց, որ ոչինչ չի տեսել։ Ձեր նշված միջադեպին ոչ ներկա եմ եղել, ոչ հականատես։ Բայց ինչու նախաքննական մարմինը ձեր անունը եւս կապում է։ Նորից եմ կրկնում։ Ոչ ներկա եմ եղել, ոչ հականատես եմ եղել։ Ուրիշ։ Ճանաչում եք այդ մարդուն, տեսագրությունում նստած եք դահլիճում, պարոն Ռոստով։ Իհարկե, ոչ չեմ ճանաչում։ Իսկ ինչ խնդիր է առաջացել, եթե ճանաչում եք նախապես հնարավոր է ինչ որ խնդիր կա իր հետ կապված այդ անձի։ Ես ինձ ներկայացավ, որևէ խնդիր չի եղել։ Ընդհանրապես առանձին խոսակցություն իր հետ եղել է, պարզաբանում, հաշիվներ բարձրացել։ Եփ։ Այդ հանդիպումից հետո Ձեր ենթադրություններն է։ Չէ, ես հարցնում եմ ենթադրություն։ Հարցակումվել եք այս ոլորտում։ Այո, այո։ Նախաքննական։ Դա գաղտնիքա։ Դուժող Վյաչեսլավ Հարությունովը իրավապահներին պատմել է, որ Ռուսաստանի քաղաքացի հանդիսացող իր որդին բռնցքամարտի աշխարհի չեմպիոն է։ Նրան հաղթանակների դիմաց Գագիկ Ծառուկյանը պարգևներ է խոստացել, սակայն որդին Հայաստանի քաղաքացիություն ստանալուց հետո հետախուզվում է ժամկետային զինվորական ծառայությունից խուսափելու մեղադրանքով։ Չնայած ոստիկանությանը տված պարզաբանումներին, հիվանդանոցում գտնվող Հարությունովը 3 կենտրոն հեռուստաընկերությանը ասել է, որ ինքը լավ հարաբերություններ ունի Գագիկ Ծառուկյանի հետ և որևէ բողոք ունի նրա դեմ, հաստատելով կնոջ պնդումը, որ ինքը ոչ թե ծեծվել է, այլ պարզապես սայթաքել։ Ազենգել եմ, բայց ի՞նչ եմ արել։ Ես մի բան գիտեմ, որ ոչ մի պրետենզիա չունեմ։ Դուս կգամ հիվանդանոցից Գագոյին Ծառուկյանին, կտենամ, կխոսանք, ինչ էլ փաստելու է, կփաստեն։ Անգել եմ փողը ծնաու։ Դունը էլ ընտանիքա, 2 աղբերիա ինչ չեն նրան։ Մերել անցել է, դիմացել է ինձ։ Ինչ են սրան այդքան պոլիտիկի հասկացածալ, ինչ են Մի Ծառուկյանին ես 100 տարի դիզեմ ունքին ազում, ես էլ իրան իրար չեն հասկացել, ինչ են ուզում։ Հաշվի առնելով միջադեպին պատգամավոր Գագիկ Ծառուկյանի հնարավոր մասնակցությունը, գործը ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն, որտեղ արդեն վարույթ է ընդունվել։ Այսօր ՀԿՑ-ից ազատության հետ զրույցում պարզաբանեցին, նույնիսկ եթե դուժողը բողոք չունի, գործը այդ հիմքով չի կարճվելու, քանի որ այն հարուցված է առողջությանը ծանր վնաս հասցնելու հոդվածով։